Շավուս խույս դավինձուրաբիստույս մալտիս դրոշիտ մցուրավի գեմի դա աջարիմես, կարեմոսը դա բունը բրևի ռեսուրսաբիս դացույս ամինիստրոս ինպորմացիիտ խոմլդմա, պատումիս նավսատ գուրշի պեկալուրից գլեպի չախվարա. Դեպարտամենտիս շավիս ուզտացույս կոնվենցի որիս համատողոս տանաշոնլովիս միեր, շավիս ուզտավինձ ուրեպիս մորիգի պակտի գամ ուլինդա, Մալտիս դրոշիս կեշմ ծուրավումա գեմմա, բատումիս նավսատ գորի դավինձ ուրա, գեմ